90-ականներին Անահիտ Մանուկյանը համարվում էր ամենահայտնի երգչուհիներից մեկը Հայաստանում։ Չնայած փառքին, ըստ երգչուհու գործընկերների և ընկերների, իրեն բավականին միայնակ էր զգում վերջինս։ Անահիտի գործընկերների խոսքով նա բարդ բնավորություն ուներ, իսկ Հայաստանում անցկացրած վերջին տարիներին իրեն գնահատված չէր զգում։ Անահիտն ամուսնացած էր, սակայն երբ հերթական անգամ մեկնել էր Հոլանդիա գործուղման, ամուսնուն զանգահարել և ասել է, որ այլևս չի վերադառնալու Հայաստան։ Երգչուհին ամուսնուն առաջարկել է, նա գնա իր մոտ, սակայն ամուսինը հրաժարվել է, նշելով, որ Երևանից բացի այլ վայրում նա չի ցանկանում ապրել։ Անահիտը և ամուսինը երեխա չունեին, ի վերջո այդպես էլ նրանց ընտանեկան պատմությունը վերջացել է։ Ասեկոսները էին պատտվում, որ երգչուհու ամուսինը դավաճանել է նրան, ինչն էլ երգչուհին չէր կարողացել ներել վերջինիս։ Անահիտը, երբ հաստատվել է Հոլանդիայում, տարիներ անց պարզապես անհետացել է հեռուստաէկրաններից, ընկերների հետ շփում չի ունեցել։ Զանգահարում էին միայն երգչուհի Էմա Պետրոսյանը, սակայն տարիներ անց այդ զանգն էլ չի եղել, դադարել է։ Մեկ այլ վարկածի համաձայն Անահիտը Հոլանդիայում հայտնվել է հոգեբուժարանում։ Գործընկերները հրաժարվում էին հավատալ այդ վարկածին, նշենք, որ մինչ օրս հայտնի չէ, թե որտեղ է հիմա Անահիտը և առհասարակ ինչով է զբաղվում երգչուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։